Ինչ կավելի դառնու ողբալի, քան թե կսկիծը որ թե կորուս մոր։ Իսկ եթե դա էլ քիչ են համարում, դահքի փոխարեն զոհին են դատում։ Այ էտա մեր երկրի վիճակը, էտա Նիկոլի վիճակը, էտա մեր պիղծ քաղաքականության վիճակը, Արցախ հանձնող ստորներ, ես ձեր հերանի ծելու եմ օրեր հետո, տարիներ ամիսներ հետո, ցույց ենք տալու, ամբողջ ոստիկանական կազմը փոխվելու է, բոլորը, քյարամից մռնած մինչև վերջին տուզիկը, մարդ չեն, հայրենիք չունեն, անհայրենիք շներ ես ձեր տերը թաղեմ։ Երեխաներին տարել հանձնել եք Թուրքին, Արցախը հանձնել եք, Հայաստանի հալավ կեսը հանձնել եք, հիմա էլ ծնողներին եք ուզում դատել, չի լինելու նման օրինակ բան, չի լինելու, տեսեք մեր ծնողներին ինչ են անում, չի լինելու, Թուրք սիրող, սահմանամերջ շրջանների սոված երեխեքին, չկշտացնող պետություն, Թուրքին ես կերակրում, դու Թուրք ես, Նիկոլ, քո ամբողջ անձնակազմով, քո կնանիքով, քեզ ամբողջ աշխարհն է դատելու, դե որը տենց է թող Թուրքը սատկի, մենք էլ օգնություն ցույց տանք, Թուրքը սատկի, մենք էլ օգնություն ցույց տանք, կա վերևաստված, կա բնություն, արդար դատաստանը լինելու է։